Գիտարիչը որ բիլիկա ծերի բիլի փածադրի ամեն ինչ եւ մի այն այնադեն բիլի հասկնա այս ինչ որսի այս ինչ որի ծերի եւ իշտերուն համար այսօր ծերի ավանդացիաներ սուրբոգո քանսյան հիշադակության արիցունը դոնը սուրբոգո քանսյան դոնը որ ընդհանրապես մենք գիտենք որ գիրագի օրերը դերունական ընդհանրապես ուրեմն մեր դիրոջ դենձայրին սակայն երբեմն ուրիշ տոներ ալգան որոնք ասվադազդին կամ խաչին դերնանդրվիր իս այս օրվա յուրահատուկ այս տոն ուրեմն սուրբոքի քալսյան նվիրված է եւ ուգաս ավետարանիչն է որ իր Ավետարանի վերջավորության դիմեշեր, որ առաքյալները երթան և սպասեն սուրբ հոգի Քալուստյան։ Եվ կորչ առաքելոցի մեջ մենք նկարձան, որ մեր տիրոջ Իսուս Քրիստոսի համբարձում են 10 օրեր հետո, Պենտեկոստեի դոնին հրեական, ուրեմն երբ առաքյալներ հավաքված էին Վերնադան մեջ, հավանաբար միշտ դավութելով այդ օրերու ընթացքին և պատմելով մանավան, թե ինչ պատահած էր Իսուսի հատկապես վերջին ավանդշապտվա այդ օրերու ընթացքին, այդեմ որ զորացներ իրենց հավատքը և պատրաստեր իրենց կալիքին։ Եվ հոգեկալության օրը գսեր ավետարանիչը սուրբ հոգին մեծ զորության ծղրտոցով ցայնը լսվեց ծնդյունով և գրագե լեզուներով կամ շավիկներով իջավ առաքյալներուն վրա։ Հոգե փոխություն մտեր ունեցավ այդ առաքյալները, որ մինչ այդ 40 օրերու ընթացքին և կամաց-կամաց կզորանային, կամաց-կամաց կհասկանային, կամաց-կամաց կվերափոխվեին հասկանալու համար Հիսուս Քրիստոսի պատկամը, իմաստը և հաջորդ իմաց իրենց հանցնարությունը և առաքելությունը, հոգե Քալուստյան դոնին այս մաղկոտ մարդիկ, այս մարդիկը, որոնք ցնքած իրենց դերը փախած էին ամեն մեկը իր գաշին ազատելու, ամբողջովին կգերմանափոխվեին, որպես գորուններ և առյուծներ քրիստոնեական հավատքի գիչնեին քարուզելու հարուցյալ դերը, իջնեին քարուզելու այն դերը, որուն հրյաները չարչարեցին, որուն խաչեցին և գարդեցին, որ այդ ձևով մահվան գապարի չտրին անով վրա։ Սակայն ուկային իրենք քարուզելու հարուցյալ դիրոջ պատկանը, հավիտենական խոսքի պատկանը և մարդիկ, որ այնտեղ հավաքված էին տարբեր եգիպտերե և քավարները հրյաներ, որոնք տարբեր լեզուներով խոսեին, առաքյալներուն խոսքեր այդ բոլորին ալ հասկանալի կթարնային, և մարդիկ կզարմանային անոնց կարողության վրա, ասոնք բարձ չտնորշներ էին մեծամասնությունը խոսելու այդ կարողությունը անգամ չունեին, այնքան ոգևորված խոսեին, ոմանք կգարդեին, որ անոնք հինովցած են արդվա այդ ժամին խմիչ խմելով։ Սակայն Պետրոս առաքյալ գետեր, ինչպես միշտ համարձակախոսը առաջին խոսողը հեղեղավարը առաքյալներուն և գսեր կաս պահատակավին խմիչ խմելու ժամանակը չէ։ Եվ եթե իրենք կինովցած էին, սուրբ հոգիով կինովցած էին։ Եվ կպատմեր, թե ինչպես ինչ որ իրենք էին Իսուս Քրիստոսին չկարողացան լրեցնել անոր և վերջ տալ անոր, այլ ընդհակառակ իրենք այսօր ելած են քարուզելու, խաչյալ, սակայն նա մանավանդ հարուցյալ Քրիստոսը։ Սուրբ հոգին սերի հավատացյալներ, ինչպես մեր դերը գնգոչե Հովանու ավետարանի մեջ, Մխիթարիչը գնգոչվի, Մխիթարիչը որպեսի Մխիթարե բոլորիս այն բացակայության ընթացքին, երբ դերը մեզ մեր ֆիզիկապես բաժանված է, գուկա Մխիթարելու, գուկա մեզի պատրաստելու, սակայն նաև անիկա գսվի Փաստիչը շնորհած, բոլոր շնորհքները, այն փարիկները, որ մենք կգարձենք, որ մերն են, ադիկա Սուրբ Հոգին, ասում, որ մենք մեզի նվիրված այդ կարողություններն են,
vor hat kabes krishpanianer skavadan vor mezige der bi ye vor mengte der bin shuro ye yugo ye betunin su kokin atsevo anor perats arat parkevner atumo beshnor vat mezi kede va par ye vor mengte donen ke dona sun pen su kokko khalus iragan kyamet asiga mezi zer buda որ սուրբոգոգ համուստով իսկ ավես կսկսի քրիստոնեական եգեղեցին։ Առան սուրբոգի համուստին ապողջական միդի չլար, սուրբոգոգ համուստեն հետը, որ առակյալներ ապողջովին հասկցան, այնից որ Հիսուս տսած էր և այնից որ Հիսուս տրած էր և մանավան այնից որ իրենք պետք է ունեին, այն բոլոր քարոզության ստիմաց, որ Հիսուս իրենք ուսուցածար ուսուցանած էր իր քարոզության ընթացքին։ Սակայն նաև ադիգա տեսակմունքն է մեզ մի ամեն մեկուն, որովհետև սուրբոգի քարոզության մենք դրգին անգամ կանտրադառնանք մեր մկրտության, մեր առաքելության որպես քրիստոնյաներ, մեր նորոգության, մեր հավատքի և ուխտի նորոգության հիշատակումը պետք է լինի այս օրը։ Երբեմն վերջին շրջանիքով քաղաքներ ուքան մեզ հարցնելու համար, որ ձուք վերստին մկրտված եք կամ ավաշխարած եք, մեր ժողովուրդը սիրելի համադացյալներ ավաշխարեցին Թադյոս և Բարտոլոմեոս առաքյալներու միջոցով, անոնք ավաշխարեցին, մկրտվեցան, այդ առաքյալներեն սկսած Գրիգոր լուսավորչով, մեր համատքի հայրով և դագավին տարերու ընթացքին մեր հարյուրավոր և հազարավոր նահատակներու արյունովը, անոնց խոստովանությանքը, անոնց աղոտներովը և չարչարանքներովը սերունդ է սերուն այս խացյալ և հարության ժողովուրդը հավատաց միշտ, հավատաց դիրոջ հարության, հավատաց ու փոխի պարգևներուն և այդ պարգևներ իր էության անպաժանելի մեկ մասը կարդում և այդ է որ մեր ժողովուրդին ուժ և կարողություն դրավ, ամեն դեսակ թշվառություններում դեմ և մարդիկ այլևս հայ ժողովրդի վրա խաչ քաշած էին, որ այլևս հայ ժողովուրդը վերջացած է և մոխիրեն հարության հույսով, սուրբոգի իրեն դրված մարգևներով այս ժողովուրդը նորեն ոտքի էլավ լսելու համար, որ այն ժողովուրդը և այդ ժողովրդին ամեն մեկ մասնիկը, որ գահամադա Հիսուսի և շարչարանքին և խաչելության սակայն նման ավանդանոր պայծար ուրեմն հարությանը, գահամադա նաև սուրբոգին դված շնորդներուն այդ անցը և այդ անցերը պաղացած ժողովուրդը և եկեղեցին չի մերնին, այլ ընդհակառակը Քրիստոսի խաչը գրնակ առած, խաչը ձերկ առած, սակայն մանավան հարության հույս իր հոգի մեջ առած, գկալե հաղթանակ, պարծուկ է պարծուն, հատարակ գեղած բոլոր դժվարություններուն, դարավանդներուն և նահատակության։ Հետևաբար մենք այս պայծար եկեղեցի շարավիղներն են, այն պատարակը, այն աղոտները, որ մենք գնենք այսօր մեր հազարավոր եկեղեցիներու մեջ, այդ նույն պատարակն է, այդ նույն աղոտներն են, որ մեր նախտիկը երբեմն բաղադելով, երբեմն հաղթական, երբեմն հուսահատական, բայց երբեք իրեն հույսը չկտրած, սակայն աղոտեցին և ասպուտով ձերքը ձեր քալեցին հասնելու համար այսօր և հասնելու համար համիդենականության, որովհետև վերջի վերջով սուրբոգին դված բարգևները մեզի կպատրաստեն, որպեսզի մենք պատրաստ լինենք մեր տիրոջ երկրորդ քարոզության, որովհետև սուրբոգին ժամանակավոր շրջանը դրված է, որպեսզի անիկա զորացնե բոլոր դգարացյալ հոգիները, իմաստացնե բոլոր անոնք, որոնք մութի մեջ երբեմն խարխապին և իրենք մությունին գործունցնեն։ Դակավին այս վերջին շրջանին, այս եղած հիվանդությունը
Suç sıva vur markutun içkan herasa de astutme. İçkan herasa de sür kokuyen giren dırvat sünort neren. Antratarda ruhamar. Iskalu ir hokiyin mek. Astutso nergayutyan bagasutuna. Vur inkı betke astutlov abri. Asfaz betke pındre. Astutso sünort nere betke desne. İmanın samimat betke kalaya şaşkarit mek. Ye poste miyen yesa getron. Nütagani, miyan javanagavor, ay pura hutumneru yedeben bazero, desavor ay poloru, iskabesor, arjek çuni, ye makutunu pındret, ıslısavir, hokiyin horkı, destelu amar bu iskabes, asfad ay poloru metkiç kısa mezi. Asfad mezi ir siro vuka, kaçalarelu, timagayelelu, amen desak çarik, Çeşmasla par aş bizi pamma bilirler gerçek. Görmesi mark kutun antratanlar. Görmek asudo zavak neren. Görmek görmez kristonyaner. Asudo ınrıya loğur tünen. Ye payt adıga miyayın. Barza bez koroyde merhayde ve gamnahtiğe kristonyaya gaten. Barza bez koroyde menk mıgırdı vaten. Mank hasagin. Adıga çin ışına gel görmek. Arjaniyen. Ak Kristo'ne agan kabatkin. Ak arjani lalu hanka manka mer şunortnerun. Ak çurpoki dıvat. Ak şunortnerun hamte. Mer kidak çurtunne. Mer bardacana çurtunne. Vorbes ikone asludo. Bızlik pamla. Bızlik ir dıvat şunortneren. Yevat şunortnerun mi çoçav. Yet asludo parki selanindan. Mer ser. Mer ahotner. Mer kohuna vurtun aslında. Vur amen mekor mezi dışınore. Mezi dırvat amen mekor şunor kone. Mezi dırvat amen mekor va vura vurtun şunor kone. Vurun arjek hacak duvornan. Ye vurun gazen vur deryem diragana. Ye vister dolu menge. Ye skavote vur jireline. Açmoke kalıstiyan donin. Menk beran orokenk me uhtu. Surpoki hiç niyasin, zoratsınen mer havaktı. Antratarnan mezidi vlad atkeveçin şunort merun. Yev havada çektor, mezme ammen mege, yürü hadun şunort muni. Angırt neri, am buharı neri şunort muni, asut medir var. Aski abeli mek, barkendu o gırna dal meziyete buç aslat. Aslat, meziyi kruh kordo çığırar, İr siro amena met pajinu mezidu var. Mezi miyen mek parmadı buna. Mera tatsine ve siro ultimat mer seri. Mer havadar mutlunu asundu. Mer nevi ruma asundu. Te men mezme ammen mege. Anlam ad apos növerler ultimat inç kudan asundu. Mer gankin kani varganı gam yek varganı asundu ögünü biren. Aynadem yiyen, manavan ben yanki ben çavuruyan, gırnak kovuna mutluyun diye parttalasın zor, il polor parit merun. Ye gırnak padarak içi parer olası, ıskuş ikoyot, kez mazutsanem. Aysikin aynı iç ortunu da vermedi, apo çutunu, ayda apo çutun neren, kezme yegat atmar kevneren, bızlik pamu yer, oh der asfalt. Kezi yumerat harcının. Yet hokekan ay davrumu menkunenan, havada cekbor aynaden, sur hokiyi kordune ütünü, mer hokiyen, marminen, mer apotken gantinin tatsin, hele vapar, ir bıdgaper artın kıdıvazı, ye mek hankiz sırdo, yet vorak camı hınçe, hankiz sırço gırnanı sevmer bir ocu, yes patlarsı, ov deras var. Yes padrasem kezi kalu, padrasem yek kezi, dalu im hokim, an iç ortun, kereç goren hayra parışı goreci. Ukam kezi, borovedem yes im nedelik ırate baş aşağı ismek. Ku şunort merovut, ye ku dunorun yapı. Do asfat me kolorin uj yev garabutun da, gobesi veran rokbat hokine rok, men karavanan men baykarı, aytor, Vahı, miçe vabidyan şarnagel, ağzım yemiş, yemamidyan sabideniz. Amen.